Պատգամը Աստծո որդի ամենաբարձր կոչումը։ Բարձ Տիրոջը, շնորհակալ ենք Տիրոջից, որ իսկապես Աստված այդ բարձրագույն կոչմանը մեզ արժանացրել է։ Եվ մենք այսօր հասկանանք, ավելի շատ գիտակցենք, ավելի շատ ընդունենք եւ վերցնենք, որ մենք Աստծո որդի ենք։ Որ դու քո ձեռը մենակ ոչ թե դու ասես կամ ավետարանից ես խոսք հիմա կկարդամ, ավետարանի խոսքը վերցնես ու ասես ես Աստծո որդի եմ, դու պիտի ամբողջապես գիտակցես, դու պիտի ուրախանաս, եւ որ առավոտը աչքերդ բացվում է եւ որ սկսում է միտքդ աշխատել, ես չգիտեմ ձեր միտքը առավոտ, եւ որ մարդը եւ որ քնում է իր միտքը անջատվում է, եւ որ առավոտ արթնանում ես, եւ որ միտքդ աշխատում է, ինչի վրա է աշխատում, մի հատ կոֆե դնենք գլուխներս տրակ հավայ մարդ, առավոտը ինչի է տրակում, ես էլ չգիտեմ, չէ՞, հիմա տեսեք, երբ որ դու առավոտը քո միտքդ աշխատում ա, եւ որ քո միտքդ աշխատում ա, դու մի բան պիտի հասկանաս, եւ մի բանի համար ամենաառաջինը դու պիտի փարտաս Աստծուն, շնորհակալ եմ, որ ես քո որդին եմ, շնորհակալ եմ, որ իմ աչքերին դեղ ես դրել, շնորհակալ եմ, որ ինձ հասկացրել ես, շնորհակալ եմ, որ ես գիտակցում եմ, ես քեզ եմ պատկանում։ Երեք մեր մոտ սենց խոսքի մեջ սենց եմ ասում եմ, այնպես հայավարի իսկի ասել եք, վայ պապա ջան, երկնավոր քո հորը, դու ասես վայ պապ ջան, գիտես առանձնացել ես մի հատ անկյուն, ասես ես քեզ եմ պատկանում իմ Աստված, դու իմ հայրն ես, ես քո որդին եմ։ Գիտեք, ես որդի ասածը, հիմա ահագին մենք խոսանք դրա մասին, բայց այդ որդի ասածը, այդ բարձրագույն կոչումը, այդ բարձր տեղը, դա շատ կարևոր տեղ է, ու Սատանան քեզ շատ արժեքավորում, ու ինքը շատ է ուզում, որ դու չգիտակցես, որ դու ավելի շատ դու խեղճ ու կրակ մարդ տենաս, խեղճ ու կրակ հավատացյալ տենաս, այն մարդ ասում, այդ հավատացյալները ինչ, խեղճ ու կրակ, ես չգիտեմ, չգիտեմ, չնայած մի քիչ հավատացյալներ, այդքան էլ խեղճ ու կրակ չէ։ Բարձ Տիրոջը, մանավանդ Արսենը, Արսենին տենաս, ինչ կիմանաս, ինքը խեղճա, թե ոչ խեղճա, ոչ էլ կրակ։ Բարձ Տիրոջը, Տիրոջ կրակն է։ Տեսեք, Հովհաննես ավետարանից ուզում եմ մի խոսք արդամ, առաջի գլուխ, 9-րդ խոսքից եմ կարդում, շատ հայտնի համար։ Այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհքը, աշխարհքում ներ, եւ աշխարհքը նրանով եղավ, աշխարհքը նրան չճանաչեց, իրանների մեջ եկավ, եւ իրանները նրան չընդունեցին։ 12 խոսքում, որը շատ կարեւոր բան է, ասում է, բայց որոնք, որ նրան ընդունեցին, կան մարդիկ, որ ստեղ ընդունել են Տիրոջը, բայց որոնք, որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ նրա անունին հավատում են, ամեն, հալելույա, փառք Իսուսին, ինչ է նշանակում իշխանություն տվեց, ինչ է նշանակում Աստծո որդի լինել, դա նշանակում է, որ Ադամի կորցրածը, այն ինչ որ Ադամը կորցրեց, Հիսուսը իր մահով հետ բերեց և տվեց, և ասեց, դու իմ որդին ես, դու իմն ես, դու ինձ ես պատկանում, և քեզ իշխանություն տվեց, ոչ թե որ դու, և որ քո խնդիրների, քո դժվարությունների, կամ այդ ճշնամուն մասին, որ խոսում ենք, և որ հայտնվում է ինչ-որ իրավիճակների մեջ, դու որդիական դիրքից կանգնես, որդիական դիրքից կանգնես, գիտես դա, եւ որ դու գիտակցում ես ամբողջապես, որ դու իշխանավոր ես, դու քեզ ծառայի պես չես պահում, դու քեզ որդի պես չես պահում, այո, շատ ցավալի է, չէ՞, շատ, հենց այս պատերազմից էլ հետո մենք ինչքան այսօր երեխեք ունենք, որ առանց հայր մնացին, գիտեք ինչքան դժվար է դա, եւ պատկերացրեք, երբ որ դու Աստծուն չէիր, առանց հայր էիր, բայց ես հոգևոր հոր մասին եմ ասում, իսկ հոգևոր հայր, որ դու ունես, դու մեկը ունես քո համար, որ ամենաբարձր հեղինակությունն է, թե երկնքում, թե երկրի վրա, եւ դու այսօր շատ բարձր կոչում ունես, դա Աստծո որդի լինելն է, ամեն, փառք իրան, շնորհակալ ենք նրան, շնորհակալ ենք, սա ինքը արեց, չնայելով, որ ես մեղավոր եմ,
Այն ժամանակ մեզ սիրեց, երբ որ մենք մեղավոր էինք։ Եվ այդ մեղավոր ժամանակ կանչեց, եւ քեզ որդի արավ, եւ դու այսօր որդի ես։ Ամեն։ Եվ եթե ես որդի եմ, ուրեմն իշխանավոր եմ։ Եթե ես իշխանավոր եմ, ուրեմն իշխող եմ։ Եվ ո՞ն վրա պիտի իշխեմ, քրոջս եղբորս, ընտանիքի մեջ կամ չգիտեմ որտեղ, ոչ։ Ես իշխող եմ ճշնամու վրա, ամենաառաջինը, խնդիրների վրա, հիվանդությունների վրա, ամեն ինչի վրա։ Աստված ինձ իշխանա կարգե։ Եվ ես իշխանավոր եմ հոգևոր ոլորտի մեջ, ես իշխանավոր եմ։ Գիտեք, երբ որ դու աղոթք ես կանգնում, աղոթները տարբեր են լինում։ Կա երբ որ դու Աստծուց խնդրում ես, կա երբ որ Աստծուն գողություն ես տալիս, կա որ դու մեկի հետ խոսում ես Աստծո անունից եւ իշխանությամբ։ Դա ուրիշ աղոթք է։ Դա ուրիշ հրճակում է, դա ուրիշ խոսք է։ Ես չես կանգնում Սատանային ասես, կլնի որ գնացնես սիրուն խոսաս իրան, կլնի, գիտես ես տենց, ես չէ դրա հետ տենց չենք խոսում, նրանք ճանապարհ ենք ցույց տալի, նրանք տեղն ենք ցույց տալի, եւ այսօր ես ու դու մի հատ նվեր ունենք Աստծո որդի, բարձրագույն կոչում է քեզ համար, եւ այդ կոչման մեջ մեծ ու փոքր չկա։ Շնորհակալ ենք Տիրոջից։ Գիտեք, եթե մեկը ասենք թե մտածում են կամ կա թեկուզ տենց չպիտի լինի, բայց շատ անգամ տես, ասենք գիտենք որ մեկը մարգարե է, ասենք քեզ ներկայացնում են մարգարե, չէ՞, ասենք եթե որ ներկայացնում են այս մարդուն մարգարե, տես մի քիչ ուրիշ ձև ես նայում, էլի, չէ՞, տես ուրիշ ձև ես նայում, կամ ասում են էսի հովիվ է, տես մի քիչ ուրիշ ձև ես նայում, բայց տենց չպիտի լինի։ Այո, ամեն հարգանքը, դրանց մասին ես չեմ խոսում, այդ ծայրահեղ բաների մասին չեմ խոսում, մենք բոլորս իրա, բայց մենք հավասարության մեջ Աստծո որդի լինելը, մենք բոլորս հավասար ենք, մեծ ու փոքր չկա, մենք բոլորս որդի ենք, եւ եթե որդի ենք, մենք բոլորս իրա որդիներն ենք, եւ դա մեզ շատ բարձր տեղ է կանգնացնում, եւ մենք այս բարձր այդ կոչման տեղից դու պետք է կանգնես, եւ ամեն քո խնդիրների ու դժվարությունների ամեն բանի մեջ ասես, ես Աստծո որդի եմ։ Եվ որ դու կանգնում ես այդ դժվարությունների մեջ, եթե լինում են իհարկե դժվարությունները, կամ հենց աղոթքի մեջ, եթե որ դու կանգնում ես, եթե անգամ դու կանգնում ես Աստծո առջև, որպես որդի կանգնիր, որտեղ Աստծո խոսքը մեզ ասում է, եւ որ դու մեզ Աստված հնարավորություն ա տվել, մեր Տերը հնարավորություն տվեց Աստծո աթոռի առջև համարձակությամբ կանգնել։ Այո, տվել ա, ճիշտ ա։ Եվ մենք համարձակ, մենք չենք անգնում հրաման, դուր է, բա ասել ես, է, բա այդպես բան չենք անում, բայց մենք որ կանգնում ենք, մենք հասկանում ենք, մենք ներված մարդ ենք կանգնում, մենք փրկված մարդ ենք կանգնում, մենք Աստծուն սիրող մարդ ենք կանգնում, մենք իրա որդիներ ենք, մենք կանգնում ենք։ Այո, ակնացանք մենք պիտի ունենանք մեր Աստծուց, երեխեքը, մեր երեխեքը, եթե իրաց ծնողներից ակնացանք վաղ չունեցան, իրանք ինչ ուզենք անեն, ինչ ուզենք անեն, ու ոչ մի ծնող չի ուզում, որ իրա երեխեն ինչ ուզի անի, ակնացանքը ուրիշ բան է, բայց եթե որ ես կանգնում եմ Աստծո առաջ, իմ ուրախությունը, չէ՞, ուն ուրախությունը, որ քո սրտիցդ գալիս է, եւ որ դու կանգնում ես, ես որդի եմ Տեր, ես կանգնել եմ որպես որդի քո առջև, ես մեռած եմ, այսօր մեռած չեմ, այսօր կենթանի եմ, քո շնորհի եւ կանգնել եմ քո առջև, սենց համարձակ դու կանգնիր, եւ նույնը ճշնամու դեմ արդեն ես համարձակ կանգնում եմ։ Գիտեք, ճշնամին պիտի քեզանից վախենա, դու իրանից չպիտի վախենաս, դու իրանից չպիտի վախենաս, դու վախենալու բան չունես, մի ժամանակ պիտի վախենային, բայց այսօր պիտի մենք վախենալու բան չունենք, եւ դրա համար ես ուզում եմ, որ մենք բոլորս դա ընդունենք ամենաբարձր կոչումը, իմ համար, մարդիկ կան ուրիշ կարծիք ունենան, ես չգիտեմ, բայց իմ համար ամենաբարձրագույն կոչումը սա է, Աստծո որդի, ես Աստծո որդի եմ, դու Աստծո որդի ես, ունակ Եղեգնաձորի մեջ, եւ որ դու շրջում ես անկախ եկեղեցուց, անկախ պատկանելությունից, որ դու տեսնում ես մի Աստծո որդու, ուրախանում ես, ասենք ժպիտը տենում ես, ժպտում ա քեզ ու գալիս ա, թեկուզ մարդիկ կան չեն էլ ժպտում, որ տենում են մեզի, տենց են այդ, դրա մասը ոչինչ, իրանք էլ մի օր կգա ժամանակ կհասկանան, որ պիտի սիրեն,
Եվ դու ուրախանում ես Աստծո որդի։ Գիտես, աշխարհի մեջ լիքը մարդիկ կան, բայց հատուկ քո եղբորը, քո քրոջը, որ տենում ես, դու ուրիշ ձև ես նայում։ Դու ուրախանում ես, իմ աղբերն է։ Չէ՞։ Էսի Աստծո որդի է։ Չգիտեմ, ես ուրախանում եմ, եւ որ ձեզ տենում եմ, դուք կարող ա տենում եք ինձի ճանապարհներ, թեկում եք, բայց ես ուրախանում եմ։ Իսկապես, այսինքն մի ցիցաղ եք, մարդիկ կան, որ քեզ տենում են ճանապարհը փոխում են, որ քեզի մոտիկ չգան, որտեղ մենք այնքան մեղավոր ենք, որ չեն ուզում ձեր տան մեզի։ Դուք այսօր ցիցաղում եք, բայց դա ցավալի փաստ է, որ մարդիկ ինքն էլ Աստծո որդի է, բայց որ իր կողքին նստած չես, ինքը տենց մի քիչ մի տեսակ անայում։ Հարթ տիրոջը Աստված օրհնի իրանց։ Եվ ես ուզում եմ Ղուկաս ավետարանի միջից մի համար կարդամ, եւ այդ համարը շատերի տեղյակը անառակ որդու մասին է։ Եվ այնտեղ գիտեք ինչ ասում։ Եվ որ անառակ որդին գալիս է, գիտեք որ տան որդին նեղանում է, որտես լավ ընդունելություն է կազմակերպում իր հայրը, նեղանում է, բայց այնտեղ այս խոսքը ես շատ եմ սիրում, 15:31 ասում է, հետադարում իր որդուն, ասում է, «Այն ինչ որ ունեմ, քեզ ա պատկանում»։ Այսինքն գիտեք ինչ կա Աստված այսօր, դա գիտեք որ խորհրդանշում է Աստծո իր որդիների մասին։ Եվ ասում է, տեսեք, ասում է, այն ինչ որ ունեմ, քեզ ա պատկանում։ Պատկերացրու՞մ ես Աստված ինչ ունի, մեզ ա պատկանում։ Ինքը չի պահի իր համար, ինքը ամեն ինչ տվել ա մեզ համար, նա մեր հայրն ա։ Ձեզ օրինակ ծնողը մտածում ասում ա, երեխեքիս մեծացնել, հել որ փոքրեն ինքը մեծացնում ա, ուրախանում ա որ մեծացնում ա, աշխատում ա մեծացնում ա, ասում ա իրանց որ հասնի իրանց մուրազին, չգիտեմ այդ մուրազը որտե՞ղ ա, բայց տանում ա, տանում ա, չէ, ինչն ա այդ մուրազը, մուրազի մեջ մտնում ա լավ սովորելը, լավ հագցնի, լավ կերցնի, լավ համալսարան տա, հետո չգիտեմ լավ պսակի, ես չգիտեմ այդ մուրազին վերջ չկա էլի երկրի վրա։ Հիմա պատկերացնու եք այդ մուրազները, ես չգիտեմ, բայց Աստված, Աստծո ուրախությունը սա է, որ իր ունեցածը, իր ժառանգությունը ես ու դու վայելենք։ Դու որդի ես, ինչի համար էլ իր սրտի մեջ տրտմել հայրը, որ որդին գնաց, այն մյուսը գնաց, ինչի համար, որտև իր ժառանգությունը ինքը չէր վայելուն, ինքը գնաց, ինքը որոշեց, որ պիտի գնա։ Որտեւ երբ որ մենք հասկանում ենք, որ մենք որդի ենք, մենք հասկանում ենք, որ մենք ժառանգորդներ ենք, եւ մենք այդ ժառանգությունը պիտի վայելենք։ Եվ դրա համար, երբ որ մենք նայում ենք աշխարհին, կամ երբ որ տեսնում ենք մարդկանց, որ չեն ապ աշխարհում, դու քո սրտին մեջ այս ցավը պիտի ապրես, եւ որ քո հարազատի դու որ տենում ես, դու այդ ցավը պիտի ապրես։ Շատերս մտածում ենք, ասում ենք, որ ինքը չապաշխարես պիտի դժող գնա, չէ՞, մեր մտքում էս է։ Բայց ես ձեզ ասեմ, մի քիչ էլ ես կողմով մտածեք, որ չապաշխարես չի ժառանգելու երկինքը, հավիտենությունը, դե պարզ է, որ հավիտենությունը չժառանգեց, ուր պիտի էթա, բայց դու պիտի մի բան մտածես, որ ինքը չի ժառանգելու երկինքը, չի ժառանգելու այդ ուրախությունը, այդ կյանքը, այդ հավիտենությունը, այդ հավերժությունը։ Եվ մենք պիտի այս կողմն էլ մտածենք։ Մեր երեխում շատ անգամ չէ մեկին, որ ավետարանություն ես անում, չնայած դա սխալ էլ չի, եւ որ իրան ցույց ես տալի անապաշխարի, ապաշխարողի տեղը, միշտ ավելի շատ ձգտում են ցույց տան դժողքը։ Շատ ցույց մի տվեք, որ որտեւ եթե չապաշխարին կետան կտենան, այդքան պետք չի ցույց տալ։ Երկինքը ցույց տվեք։ Տիրոջ երկինքը, սա է պատրաստ է, քո պապան էս պատրաստել է քո համար, չես ուզում։ Չէ՞, չես ուզում, սա քո համար է պատրաստված։ Եվ ես որդի լինելու, պիտի մի բան մտածեմ, ես իմ ժառանգության հետևից եմ գնում, ես իմ ժառանգությունն եմ ուզում։ Եվ ես ուզում եմ, որ, տեսեք, մենք մի բան նաև հասկանանք, մենք որդի ենք, որդին ունի իր ժառանգությունը, որդին ունի իր իշխանությունը, նաև որդին գիտեք ինչ ունի, իր պարտականություններն ունի։ Ես որդի եմ, ես ունեմ նաև իմ պարտականությունները։ Օրինակի համար սենց մի բան ասեմ, ձեր տան դուռը ամեն օր ով է փակում, ասենք եթե վերջին դուրսեկողն է փակում, եթե տանը մարդ չկա, չէ, շատ անգամ եթե հայրն անում, մայրն անում, կամ այն մյուսն անում, այն մարդ, որ ընդհանրապես այդ դուռը չի բացել, չի փակել, մի օր ըլնում է, թե դուռը բացել թողում է, գիտեք ինչի, որտեղ ինքը երբեք պատասխանատվություն չի ունեցել դուռ փակելու համար, ասում ես ինչ ես դուռը բաց թողած, վայ պիտի փակեի,
Որտեղ կյանքում չի փակը։ Գիտեք, ընտանիքի մեջ սենց է, երբ որ դու տեսնում ես, որ ամեն ինչ երեխեքը մեծանում են, տեսնում են, որ իրաց մաման ամեն անգամ իրաց դեմ հացադրել, ելնում են մի 20 տարեկան, ասում են, «Մամ, հազդիր ուտենք»։ Դե տղան որ ասի, մի քիչ ուրիշ, բայց որ աղջիկներն ասում, մի քիչ ուրիշ է, «Մամա, իդրած ուրիշ է»։ Չէ՞։ Հիմա ասենք ես փառք Աստծո, ես 4 աղջիկ ունեմ։ Որ ես երեխեքը, որ մեծացել են, ես էլ մտնում, ասում եմ Անուշ հազդիր։ Այ մարդը ասում է, բույցս 10 մետր բարձր աղջիկներն ես մտնեն իրանց ասա հազդրեք էլի։ Եվ ոնց է մեկ ոնց է սովորես։ Գիտես, երբ որ պարտականությունը մարդ չի զգում իր վրա, ոչ մի պարտականություն չի զգում։ Դու մտնում ես այս եկեղեցի, չէ՞։ Ասի գիտես, պարտականությունը ես օրենքի մասին չեմ ասում։ Ասիք, երբ որ դու մտնում ես, դու զգում ես, որ ես ինչ որ բանի պարտավորությունը քոնն է, անում ես, ասենք լավ, մաքրության պարտականությունն ի մնա, բայց չի նշանակում, որ տենում ես միա թուղկա պիտի տշես, կներեք։ Ես խփես, այ իմը չի, հա, ով անում է անի։ Գիտեք ես, ասենք ընտանիք հասկացողությունը սա է, երբ որ դու ընտանիքի մեջ ես, դու եկեղեցու մեջ ես, այդ ամեն բանի մեջ դու ամեն տեղ զգում ես քո պարտականությունները։ Բայց մինչև դրան հասնել ես ուզում եմ, որ մի հատ համար նայենք, որ Մատթեոս 11:27-ում Տեր Հիսուսը հարց է տալի աշակերտներին, ասես մի հատ հարց է տալի, ասում է, մարդիկ ինչ են ասում ինձ համար։ Մեկն ասում է, Երեմիա մարգարեն ես, մեկ ես Եղյան ես, այն մեկն ես, այն մեկն ես, դες հարցը, ոնց որ հերվից, այն որ մեկն այդ ասում է, հերվից հարց տվի, չգիտեմ, մի քիչ հերվի դիմա, որ մարդուն բան հասկացնի։ Ասում է, լավ, դուք ինչ եք ասում, ես ո՞վ եմ։ Եվ ընդ է Աստծո Սուրբ Հոգին Պետրոսի միջոցով ասում է, դու Աստծո որդին ես։ Եվ ես սա այսօր այդ նույն հարցը քեզ եմ ասում և ինձ եմ ասում։ Աշխարհը ինչ է ասում քեզ համար, ո՞վ ես դու։ Աշխարհը ինչ է տեսնում քո մեջ, ո՞վ ես դու։ Սատանան են, եւ որ դու քայլելով գնում ես, տեղից ելնում ես, գնում ես ձեր տուն, եւ որ դու տեսնում ես, դու գալիս ես, ինչ է տեսնում քեզ մեջ, ինչ է ասում ինքը։ Կամ եւ որ դու քո քրոջդ եղբորը տեսնում ես, ի՞նչ ես տեսնում։ Այ մարդես էլի ես սենցա հակնում եմ այսօր։ Կամ ասենք տան մեջ, վայ, ես ի՞նչ ես անում։ Գիտեք, խնդիրները շատ անգամ ստեղից է գալի, երբ որ մենք իրար չենք տեսնում Աստծո որդիներ, Աստծո սիրելիներ, Աստծո ստեղծագործություններ։ Ինչի՞ համար այսքան խնդիրներ ես եկեղեցիների մեջ, այսքան, չգիտեմ, հավատացյալների շատ եկեղեցի կա։ Գիտեք ինչի՞, որտեվ ամեն մեկը ոնց էլ իրար չենք տեսնում որպես որդի, մենք բոլորս մի հոր երեխեք ենք։ Ես ի՞նչ եմ անում։ Դրա պատասխանատվությունը ինձ վրա է։ Եթե ես այդ խնդիրը տեսնում եմ քո մոտ, դժվարությունը տեսնում եմ, ես ամենաշատը կարամ աղոտ կանեմ, կամ դրա մեջ, որի մեջ ես չեմ, ոչ մի բան պիտի չանեմ, եթե մի բան ծառայողների կամ հովիվների գործն է։ Սիրելին, մենք պիտի տեսնենք, հիմա դա մենք պիտի հասկանանք, եւ մեր կյանքում պիտի ընդունենք, ես որ տեսնում եմ քրոջս, տեսնում եմ Աստծո որդի, ես քեզ տեսնում եմ, դու ինձ տեսնում ես Աստծո որդի։ Սա շատ կարևոր է, եւ որ մենք արժեքավորում ենք, եւ որ մենք հասկանում ենք, եւ նաեւ երբ որ ճշնամին է տեսնում քեզ, ինքը տեսնում է, որ չէ, այս տղան որ եկավ իմ գործերը լավ չի լինի, մի բան հեսականի է ընտանիքի մեջ, եւ որ դու մի ընտանիք որ մտնում ես, որտեղ որ Աստծո ներկայություն չկա, եւ ընդեղ Աստծո մարդ չկա, եւ Աստծո մարդիկ չկան, ընդեղ ճշնամին պետք է խառնվի իրար, եւ որ դու որպես Աստծո որդի մտնես։ Ինչի համար, ինքը գիտի, իր վախը սրանից է, Հիսուսի մասին չխոսաս։ Ինքը մտածում է, ինչ առիթներ, ամեն առիթից խոսա։ Խոսա թե ինտերնետում ինչ ես տեսե, խոսա մեքենայից, խոսա դոլարի կուրսից, խոսա թանկացումներից, ամեն ինչից խոսա, բայց Հիսուսից չխոսաս։ Սա իր վախն է։ Գիտես, երբ որ ես Աստծո որդի որպես մտնեմ, ճնամին պիտի, երբ որ ինքը գիտի ու ճանաչում է քեզ, ինքը վախենում է։ Իսկ եթե ինքը գիտի քո հետ միշտ փողզիջման մեջ եք, ես քեզի չկմեմ, դու ելնձի։ Իրար հետ տենց խաղաղությամբ ապրեք, իր այդ խաղաղությամբ չեք կարապեք։ Որ ժամանակ իր հնարավորություն եղավ, անպայման քեզի մի վատ բան անելու է։ Եթե դու քեզ որպես Աստծո որդի չես պահում, որպես Աստծո որդի չես արժեքավորում,
ինքը կարող է շատ վատ բաներ էլ անի, բայց եթե որ դու որպես Աստծո որդի ես, մտնում ես, քայլում ես, պիտի տեսնեն։ Գիտեք, դուք չեք տեսնում, որ քո կողքովդ քո հրեշտակն է գնում։ Դուք չեք տեսնում, որ Քրիստոսի այրունը ձեր վրա է։ Մենք չենք տեսնում, որովհետև դրանք մենք բոլորը հավատքով ենք տեսնում։ Բայց ճշնամին շատ լավ է տեսնում, որտեվ դա հոգևոր աշխարհի մեջ է կատարվում։ Դու քայլելով սովորականիպես գնում ես, ճանապարհդ անցնում ես, քո համար սովորական քո կյանքով ապրում ես, բայց որ ճշնամին է տենում, ասում է՝ «Էլի եկավ ես մարդը»։ Բայց որ գիտի, որ եկար, պետք է առաջկա ընտրություններից խոսասին, քեզանից չի վախենում։ Ասում է՝ «Ես ասրան մի բան գցեմ, թանկացումներից սկսի ախ ու վախանել»։ Աշխարհիկ մարդիկ եկել են ասեն, ասում է՝ «Պեսոկը թանկացել է»։ Ասում է՝ «Հա, բա գիտես, ես միստնելա թանկացա, ես էլ վախը, ես մարդն եկել այս սրանից մխիթարվի գալիս, անմխիթար գնում է»։ Այդ Աստծո որդին պիտի, եթե որ քո մեջ մարդիկ ուզում են, փնտրում են, որ գտնեն մի հատ ուրախություն, դու իրան երկինքը ցույց տու, դրան ուրախությունը ցույց տու։ Եթե քո մոտ խոսում են նրանից, շատ անգամ գալիս են ղեկավարներից խոսում են, մեկ էլ իրա հետ, «Հա, ասում է, հա, գիտես, էսի արավ, էնի արավ, էնի արավ»։ Մի անգամից մոռանում ենք Աստծո խոսքը, մի անգամից։ Եվ ես ասում եմ, որ սիրելիներ, որ դուք ձեզ իսկապես արժեքավոր եք, դուք մի բարձրագույն կոչման մեջ եք, դուք այն մարդիկ եք, որ սատանան սարսափում է ձեզանից, որովհետև ձեր մեջ Քրիստոսն է բնակվում, Աստծո Սուրբ Հոգին կա, եւ դու Աստծո որդով, Սուրբ Հոգով կնքված, որդեգրված մարդ ես։ Ինքը քեզ որդեգրեց, ինքը վերցրեց եւ ասաց՝ «Դու իմն ես, եւ ես քեզ եմ, եւ մենք եւ երկուսս իրար հետ ենք, եւ մենք Աստծո որդի ենք»։ Եվ դու պահիր քո իշխանությունը։ Եւ Մատթեոս 11:27-ում ասում է՝ «Ում որ կամենամ, նրան կհայտնեմ»։ Ու կհայտնվեմ, Աստված հայտնվեց քեզ, Աստված հայտնեց քեզ իր որդու մասին։ Եվ այսօր մենք, սիրելիներ, մենք սովորական մեկը չենք։ Մենք, եւ որ հոգեվոր մարդուն ասում ես, «Էլի եմ ասում, որ ասում ես, ոնց ես ասում սովորական»։ Դու սովորականի պես չես, դու սովորական մարդ ես, դու գերբնական մարդ ես, քո մեջ երկինք կա։ Ես գիտեք, ես մի բան եմ ասում, երբ որ մարդ հոգևոր մարդու մասին եմ խոսում, երբ որ մարդու մեջ ուրախություն եմ տեսնում, ասում եմ՝ իրամեջ երկինք կա։ Դու կարող ես, ինքը իրան չես ճանաչում, իրան չգիտես, որ հավատացյալ է, բայց երբ որ իրամեջ ուրախություն ես տենում, իրային դժվարության, իրա տխրության մեջ, եթե ինքը կարող ասեն, թե լավ, գերեզմանություն ես հանդիպես եղբորը, որ մարդիկ թաղման մեջ են, բայց իր աչքերի մեջ ես նայում, ինքը չի ծիծաղում, որ դու տենաս ինքը ծիծաղում է, բայց եւ իր աչքերի մեջ ես տենում, տեսնում ես երկինք կա, ասում ես՝ «Այ մարդ, էսի մեր ախպերն է հաստատ»։ Որովհետեւ իր մեջ երկինք ես տենում, իր մեջ Հիսուս ես տենում, ուրախություն ես տեսնում, էս մարդ գիտես, փրկված մարդը, մարդուն հլը պատկերացրու ծովի մեջ խեղդվում ենք, էս մարդուն որ հանես այդ ծովից, ինքը կասի, «Էս մարդը տխուր կլնի»։ Կաս տարեք նորից գցեք ծովը, որ ուրախանամ։ Մենք պիտի հասկանանք, մենք ինչից ենք փրկվել, սիրելիներ, մենք պիտի ընդունենք, թե ինչից ենք փրկվել, մենք պիտի գիտակցենք, եւ մեր իշխանությունը երբեք չկորցնենք։ Իշխանությունը Ադամը իր իշխանությունը տվեց սատանային, Ադամը թույլ տվեց, որ սատանան վերցնի իրանից, գողանա իրանից, բայց Հիսուսը եկավ, չգողացավ, արդարությամբ հետ վերցրեց եւ տվեց մեզ, եւ ասաց՝ «Վերցրու եւ ապրիր»։ Եվ դրա համար, եւ որ մենք արժեքավորում ենք մեր որդի լինելը, եւ մենք ավելի շատ զգում ենք մեր վրա պատասխանատվություն, ես որդի եմ, ես պիտի ինձ որդու պես պահեմ։ Գիտեք ինչ համար եմ դա ասում, ամենաառաջին բանը, որ ասեց սրա մասին, ասենց է ասում, ասում է՝ «Ձեր բարի գործերը տեսնելով պիտի փառավորեն հորը»։ Քո ապրածը կյանքը պիտի ուրախացնի քո հոր սիրտը։ Սա իմ պարտքն է, սա իմ պարտավորությունն է։ Գիտես, սա օրենք չի, սա իմ, ում տղան ես դու, չէ, ում տղան դու, այս մարդը մեկին ցույց է, ասում է՝ «Ում տղան»։ Ասենք հորը, որ տեսնում է, Հորը ճանաչելով, իրանք, օրինակ, մի անգամ ինձ մեկը սենց հարց տվեց, իրանք գիտեին, որ իմ հերը սերուներ խմելու է, ինքը սենց մի բան ասաց ինձ, ասաց՝ «Բայց դու պետք է քո հորը քաշեիր»։
Ասի էս ասած ասած ծրու ինչ է պտուղը ծառից հերու չի գնում, ասի էս պտուղը հավաքի հանցնել են, դրա համար էլ հերու յանգ է։ Հիմա հիմա տեսեք, հորը հորը ճանաչելով որդուն պիտի գիտենաս։ Մենք ում որդին ենք եւ մեր վրա այդ պատասխանատվությունը պիտի մենք զգանք։ Մենք պիտի ուրախացնենք մեր հոր սիրտը։ Աստված պիտի ուրախանա։ Հիշում եք, որ Հիսուսի համար ասաց. «Սա իմ սիրելի որդինը»։ Սրան ինչ արեք, հավատացեք, սա իմ սիրելի որդինա, պատկերացնեք, Աստված քեզանով ուրախանում է, դու իրանով ուրախ ես, ինքը քեզանով ուրախանում է, եւ որ մի մեղավոր դարձի ա գալի, երկնքում ինչ ա կատարվում, հարսանիքը հրեշտակներն ուրախանում են, սիրելներ, եւ այսօր, եւ որ ես ապրում եմ, իմ ապրածս կյանքը պիտի ուրախացնի երկնքին, որտեւ ես որդի եմ։ Գիտեք, եթե չէ, Աստուն են իր չորացած մատով պիտի սատանան ցույց տասա, ասի, «Էս չի քո տղան»։ Էս էս այլ է, խնդրեմ, ինչ ասեմ անում ա։ Ասեմ բամբասի բամբասմա։ Չէ՞։ Ասեմ ընտրություններին կաշարք վերցրու կվերցնի, 5000 դրամ սիրուն վերցնի, ասում ա, «Հո մեղչի»։ Սխալ ա, հիշում եք, ես մի անգամ ձեր մոտ ասի, մեր մոտ մեկը տենց հարց տվեց, ասաց, ընտրություններին գումար վերցնելը սխալ ա, ասի սխալ չի, ասես մի տեսակ, ասի մեղ կա, սխալը ուրիշ բան ա, որ սխալվում ես ինչ-որ մի բան, տարա սխալ ես ցույց տալի, ասի դա մեղ կա, գիտեք, ասի եթե դու որպես եկեղեցու անդամ մի անձ քեզ մոտիկանում են ու ասում են 10,000 դրամ փող տանք էս յարի էն յարը, ասել պատկերացրու մեզի քանի հոգի են մոտիկանում, որ մենք էլ ձեզ ասենք, մենք ավելի շատ կարանք վերցնենք, չէ, դնես կլորիկ գումար կարանք վերցնենք, ասես բերեք տնենք եկեղեցու վրա, ինչ վատավոր, մեղ կա, ասում եմ դա, քո ընտանիք այդ կեղտոտ գումարը պետք չէ որ մտնի, եւ դա իսկա, ես դրան համարում եմ դա հանցագործությունը, եւ դրա համար տեսեք, եւ որ դու որպես Աստծո որդի մի բան անում ես, սատանան ասում է, «Տես, էս չի քո տղեն, էսի որդի, ես ասում եմ, ես որդի եմ, այ ես Աստծո որդի եմ», քանի մարդ չկա ինչ ուզեմ անեմ։ Չէ, մեկ-մեկ աշխարհիկներն ասում են, թե աղբերները, որ նստած են քննում, կամ աղբերները, ասենք, մի տեղ նստած են լինում, ասենց են ասում, ասում են, «Թելման նստե չի, խմեք»։ Յանամ թե Թելմանն ա իրանց պահում, որ չխմեն, էլի, «Թելման նստե չի, խմեք»։ Ասում ա, գիտեք, շատ ժամանակ տեսա, հա, համարջ չտենա, հանգարջ չտենա մեկը, հայկը չտենա, որ ասենք, հայկը պատկերացում ես, մի հատ սեղան ենք նստե, հայկի հետ նստել ենք, ասենք հայկ ընդ է, ասենցի ուրիշ ձև են պահում, գիտես ինչ կա, դու պետք քեզ պահես նենց, որ ամեն ժամանակ Աստված քո հետ ա, հայկ ընդ է լնի չլնի, երեխեք խելոք մնացեք, տունը մարդ կա, ինչի, որ երեխեքը, որ ասենք տունը մարդ չլնի, երեխեն ինչ ուզի պետք անի, չէ, գիտեք ինչ կա, մարդը շատ անգամ չենք էլ հասկանում, որ դեն կեղծավորություն անում, մարդ ա գալու դունը, դները մաքրեք, ասում են ես մարդ, ինչի, մինչև էդ տուն, ասում ա տունը ռեմոնտ եք անում, ասում ա ինչի, ասում ա աղջկաս պտի պսակենք, համար շուտը ռեմոնտ արա, էլ պտի, ամա ինչի խնամիներն են գալու, որ տենա, գիտեք չէ, որ ձեր հետ խնամի ենք, բար տիրոջը, հալելույա, շնորհակալ ենք տիրոջից, տիրոջ տված ժառանգության համար, մի քանի համար կկարդամ, ուրեմն առակած գրքից, որ մեր պարտականություններ, գիտեք, որ ասում են պարտականություններ, ես չեմ ուզում ձեր ուսերի վրա մի հատ բեր դնեմ, ասեք, «Այ մարդ, էս մարդն եկավ, մեր վրա մի հատ բեր դրեց գնաց, սրանց հետո այդ անգ տանջվենք, տես ճկնենք, որ էս պահեց»։ Չէ, ուզում եմ ես ասեմ, որ մենք մարդիկ ենք, որ մենք պիտի իսկապես մենք Աստծո որդու պես պահենք, որ ոչ թե մեզ չի կարելի, սենց, «Վայ, չի կարելի սրան», ոնց որ մեկն ասի քեզ, «Չի կարելի 220 վոլտին ձերտա»։ Ես չեմ հասկանում, չի կարելի չկա է դրան, դրան որ կպնես սպանում այի, չի կարելին որնա, այսինքն մեղ, համար մեղ չանենք, մեզի չի կարելի, մեզի ոչ թե չի կարելի սիրելներ, մենք մեր համար դա վայել չի, մեղքը աշխարհի համար, այդ կեղտը աշխարհի համար, մեր համար չի, միսա մեր համար սրբությունն ա, մեր համար կյանքն ա, մեր համար ուրախությունն ա, մեր համար սրբությունն ա, սա է մեր ժառանգությունը, Աստված ուզում ա դրանով ուրախանա, ինձանով ու քեզանով,
Ոչ թե վայ ինձ չի կարելի, չէ՞, շատ անգամ այն երիտասարդ ժամանակները, երբ որ նոր էինք ապաշխարը, երիտասարդ, երբ որ նոր ապաշխարում իր մեջ վերջ ամոթագալի, չգիտեմ էսի ով կասի, երբ որ նստում է իր սեղան, էսի ինչ կաս, գիտես, ոչ թե շատ անգամ արդիկ չի կարելի, մենք չենք անում, սենց էինք ասում, բայց գիտեք, ոչ թե պիտի մարդկանց բացատրենք, որ չի կարելի, մենք պիտի բացատրենք մարդկանց, ինչի չի կարելի, որ մենք ես Աստծո որդի եմ։ Մի անգամ մեր Գարիկ եղբոր հետ իրանց բարեկամի տանը գնացին, մեզ օղի հյուրասիրեց, ասի մենք չենք խմում, ընդհանրապես չենք խմում, եկել սենց առնում, մոռացել էի ասումա, որ դուք էսի աշխարհից չեք, աշխարհիկ մարդը մեզ ասում, գիտես ինչքան իմ սիրտը նենց ուրախացա, որ թե հպարտացամ, ես նենց ուրախացամ, որ էս մարդը մեզ տենց ա գնացել, ասում է, դե դուք ստեղից չեք, դուք էս աշխարհից չեք, մոռացել էի ասումա, էլ ոչ մի բան չասաց, այսինքն էս մարդիկ եւ որ հասկանան ու իմանան դու ով ես, որպես Աստծո որդի, քեզ արժեքավորեն, եւ դու Աստծո խոսքը եւ Աստծուն արժեք, որպես դու ես ներկայանաս երկրի վրա, որ տեսնեն, ասեն, իսկապես այ մարդ, ես մարդիկ Աստծո, Աստծո մարդ է, թե չէ սրա հետ սենց են ապրում, սրա հետ նենց են ապրում, նրա հետ նենց են խոսում, նրա հետ նենց աշխարհիկների աշխարհի կլնես, հոգևորների հետ հոգևոր լինես, ասես չի, դու Աստծո մարդ ես, օրինակ կսիրեք, չէ՞ որ ձեզ ասեն Աստծո մարդ, Աստծո որդի, տիրոջ զավակ սիրում ես, բարդ տիրոջը, գիտեք, եւ որ անառակ որդին ինքը որոշեց տնից գնալ, ավետարանը իր մասին ասում է, որ ինքը որդի էր, ինքը չի ասում, ասում է որդի, բայց անառակ որդի, շատերս մտածում եք անառակությունը շնության հետ են կապում, կամ չգիտեմ հետ էլա դրա հետ, այդ ամեն ինչն էլ արեց ես տղեն, բայց գիտես ինքը որդի էր, ինքը որպես որդի իր հոր տան մեջ ապրում էր, եւ ինքը ոչ թե հասկացել էր, ինքը ապրում էր այդ կյանքով, եւ եկավ մի ժամանակ, ինքը վերցրեց իր ունեցվածքը, վերցրեց իր ժառանգությունը, ասաց ես պիտի գնամ, հետարքիրը, հայրը իր դեմը չկտրեց, չասաց, վայ այդ տղա ջան, մի գնա, ներ, չգիտեմ ինչ էր աներ, ինքը վերցրեց, ասաց ես գիտեք ինչից էր հոգնե, ես տենց եմ հասկանում, տես գրված չի, ման չգա ավետարանի մեջ, ինքը ոնց որ այդ որդի լինելուց հոգնել էր, այդ իրա, որ պիտի իրա հորը միշտ ոնց որ ասաց ենթարկվեր, ոնց որ ինքը փախնում էր այդ վերահսկողությունից, այդ ամեն ինչ ուզեմ կանեմ էլի, գիտեք հավատացյալներ կան, չէ՞, ասում են հավատացյալ չլնեի, գիտես ոնց պատասխան կտայի ես կնոջը, ահտես գիտեմ որ հավատացյալ են, գիտենք ես իմ ով ենք, չգիտեմ տես ձեռնել մի հատ խմանես, մի հատ պոր կներեք, պորտը կդնեի տեղը, հետաքրքիրա չէ՞ մարդու հասկացողությունը, բա եւ դրա համար գիտես այս մարդը մտածես գնա, եւ ինքը գնաց, Աստված խորհրդանշում էր Աստծուն, գիտեք չէ՞, ինքը մարդու իմ ու քո որոշմանը դեմ չի գնում, եթե դու որոշես, իմաներ ձակ սենց անում, ասում է շատ ասիրում Աստծուն, ասում է ինքան կուզեմ գիշերը քնեմ, առավոտը հավատացյալ լինեմ, ասում եմ ախպերս սենց բան չկա, դու պետք է որոշում կայացնես, Հիսուսին ընդունում ես թե չէ, այսինքն ո՞նց, ձերը դնեն գլխիդ, աղոթեն են գնես, լնես հավատացյալ, այդպես չի լինում, դու պետք է որոշես, Աստված քո որոշումը հարգումը, դու պետք է որոշես, եւ այս մարդը որոշես գնա, իր ունեցվածքն էլ վերցրես, ժառանգությունն էլ վերցրես գնալ, այսօր մենք շատերս մեր գիտակցությանս մեջ ցես մի բան կա, ով որ եկեղեցի ա գալի ինքը հավատացյալ ա, ով որ եկեղեցի չի գալի ինքը ոնց որ անսուրբների մասն ա կարգվում, բայց այդպես չի, գիտեք, գիտեք շատ անգամ եկեղեցի եկողի միտքը անառակ որդու միտքն ա լինում, ինքը շատ անգամ այդ մտքերով ես չգիտես ուր այդ աշխարհի իրա չգիտեմ որտեղ ա հասե, Հիսուսն ասում է տղաս հետ արի, թեկուզ դու կարաս տեն նստած լինես, բայց ստե չլինես, ես չգիտեմ որտեղ լինես, Աստված ասում է արի տղա ջան, գնացել ես, բայց ինքը քո որոշման վրա դու կարաս գնաց, գիտես մտքովի ուր ուզես կեթաս,
Ուր ուզում ես գնա մտքով։ Միտքը ոչ կորոնավիրուսը իր դեմն առնում, ոչ փողերն են իր դեմը, ասենք հիմա որ դու ուզենաս այդ Ամերիկա, ահագին խնդիրներ պիտի անցնես, որ այդ հաս։ Բայց մտքով կարաս հիմա հասնես ու հետ գաս։ Չէ, դես կպնում ես հետ ես գալ, ինքան էլ հավեսով եթում ենք։ Հիմա տեսեք կարա մեկ մեր կյանքի մեջ, մեկ մեր կյանքի մեջ շատ անգամ գնում ենք, մեկ հերվանում ենք։ Եվ մեր այդ ժառանգությունը, մեր այդ սրբությունը մեր հետ տանելով, մեր հետ տանելով ու կորցնելով, նորից Աստված ասում է՝ «Տղաս, հետ արի, ուր ես գնում»։ Եվ դրա համար տեսեք, առակած գրքից ուզում եմ կարդամ, ուրեմն 1:15 խոսքը, ասում է՝ «Որդյակս, նրանց հետ ճանապարհ մի գնար, ոտքդ ետ պահիր նրանց շավիղներից»։ Սա ում համար է, ասում է՝ «Որդյակս»։ Չի ասում «Փեսաս»։ Չէ՞։ Չի ասում, չգիտեմ, «Ձաձա»։ Ասում է՝ «Որդի»։ «Տղաս»։ Ասում է՝ հետաքրքիր է, հիմա որ Աստված ասում է՝ «Մի գնա»։ Հիմա ես ձեզ տես մի բան ասեմ։ Ես կարամ ստեից լնեմ այդ համ, այդ համ գողություն անեմ։ Ձեր կարծիքով Աստված երկնքից հրեշտակ կուղարկի իմ ձեռը կբռնի։ Կասի՝ «Տղա ջան, մի արա, այդ հովի մարդ է, սամոթ է»։ Այդպես բան չի անի։ Աստված ինքը հարգելու է իմ որոշումը, ինքը խոսքա դրե, և ես խոսքին ասում է՝ «Տղաս, հնազանդ եղիր, դու որդի ես, սա է քո ժառանգությունը»։ Իմ դեմը չի կդրի մի հինգ հատ էլ հրեշտակ ուղարկի, գործի ցանի ուղարկի իմ հետև, ասի՝ «Գնացեք տղու ձեռը բռնեք, այտենց վատ բան չանի»։ Դու ազատ ես, դու ազատ ես, այսօր թռշնակի պես ազատ մարդ ես, դու կարաս ամեն ինչ անես, բայց չես անում, որտեւ որդի ես, որտեւ Աստծուն ես, որտեւ դու ազատագրված մարդ ես, որտեւ դու ժառանգությունն ես, որտեւ երկինքն ա քեզ։ Գիտեք դժոխք կետալու համար ինչ ա պետք։ Մի վարկյան, մի վարկյանը կարա մարդուն դժոխք տան, մի վարկյանն էլ կարա մարդուն փրկի։ Եվ Աստծո խոսքի մեջ գրված ա՝ «Չլնի թե ինչ ուզեք անեք»։ Ինչ ուզենաս անես, ինչ ա նշանակում։ Ես ինչ ուզեմ անեմ, ասես բան չկա սիրելն է։ Գիտեք, ոչ թե ես ինձ այսօր ես առավոտ տննում եմ, ասես կանեմ եմ Տեր ջան, ո՞նց անեմ, էսի չանեմ, ասես չի, դա մեր կյանքն ա, սիրելն է, մենք ազատ մարդ ենք, դա մեր կյանքն ա։ Եվ տեսեք, ստեղ ասում ա, որ ետ պահիր նրանց այդ շավիղներից, այս ճանապարհներից, որ աշխարհը քաշում ա, որ մարդիկ տանում են, չէ՞։ Այսօր երեխեքին ինչքան էլ որ ասես, օրինակ համար իրանք, եւ որ ծնողներն երեխեքին ասում են՝ «Երեխեք, այդքան ինտերնետ մի մտեք»։ Այ մարդ, էս հին մարդ են, շատ գիտեն, թե դրա մեջ ինչ կա, գիտես ինչեր կա, չէ՞։ Եվ մտածում են, թե մենք կամ ասենք, ասում ենք, այդքան հեռուստացույց մի նայեք, «Երեխեք ջան, այդքան մի մտեք ընդ է», չէ՞։ Հա ոչինչ, մեր ժամանակ էլ կար, որ ես ձեր թայն էի, մեր վաղտ էլ հեռուստացույց կար, սև ու սպիտակ էր, ոչինչ, որ սև ու սպիտակ էր, մի հատ էլ գլխին խփում էինք, որ հետ գարտենային, բայց դրա մեջ էլ հիմա ձեզ գույնավոր ա ցույց տալի, մեղքը մեր մեզ էլ սև ու սպիտակ էր ցույց տալի, հիմա ինչ տարբերությունը որն ա, հնես չի, որ մենք էդի չենք հասկանում։ Գիտեք, ամեն ինչի մեջ կա սահման, որ հոգևոր մարդը պիտի հասկանա, դրանից հետո պիտի կայրվի, ոչ մեկը չի կարա կրակը գցի իրա ծոցը ու չայրվի, չէ՞։ Երեխեք, լսում եք, ինձի լսեք, ձեր համար եմ խոսում, հա՞, ոչ մեկը չի կարա կրակը գցի իրա ներսը ու չայրի իրան։ Հաջորդ համարն եմ ուզում կարդամ, ուրեմն տեսեք, 3-ի առաջի խոսքը ասում ա՝ «Որդյակս, իմ օրենքը մի մոռնար, և թող պահե քո սիրտը իմ պատվիրանները»։ Որդուն ասում ա՝ թող պահե քո սիրտը, սիրտը ո՞նց պիտի պատվիրան պահի, հը՞, կարաք ասեք, սիրտը կարա պահի պատվիրան։ Ձեր սրտերը Facebook-ը պահում ա, պահում ա, չէ՞, մտքիդ մեջ, սրտիդ մեջ մեկ էլ տեն մեզ Facebook-ն ա, պահոյ, հենց մի հատ ժամանակ ալնում, չէ՞, մի փոքր ժամանակ ալնում, ձերը տանում ես, ծնողներն ասում են՝ «Երեխեք, դաս կարդացեք»։ Եկեք կարդանք էլի, չէ՞, սենց եք անում, չեք անում, կարդում եք, շատ մի կարդացեք։ Եվ տեսեք, 3:21-ում մի կարևոր բան ա նաև ասում,
Որթյակը սրանք չգնան քո աչքի առաջից, պին պահիր խոհեմությունը ու խորուրդը։ Հետաքրքիա է, որից առակած գիրքը կարդում ես, ամեն ինչ ասում է որթի, որթյակս, որտև մենք որթի ենք, մենք որթի ենք, մենք իրան ենք պատկանում, և սա ինչ է նշանակում, սա իմ պարտքն է, սա իմ պարտավորությունն է, սա օրենք չի, սա օրենք չի, սա իմ կյանքն է, սիրելներ, և ես դրա մեջ եմ, և ես դրա մեջ, հնարավոր է, որ մեկս քիչ աճածը լի, ես քան ենք, բայց մենք բոլորս դրա մեջ ենք, մենք բոլորս որդի ենք, և մենք բոլորս այս պարտականության մեջ ենք, և Աստված մեզ երկնքից որ նայում է, իր որդու, Հիսուս Քրիստոսի, այրան միջոցով, իր միջից մեզ որդի է տենում, որտեղ մենք գնված ենք, մենք իր սեփականությունն ենք, ամեն, մենք իր սեփականությունն ենք, օրհնյա լինի նրա անունը, 4-ի 20-ում գրված է, որդյակս ուշադիր եղիր իմ խոսքերին, ականջդ տուր իմ ասածներին, ես սրա վրա մտածել եմ, ինչ եմ ասում, ականջդ տուր իմ ասածներին, նշանակում է որ, երեխեք ջան, դուք էլ լսեք, նշանակում է որ ինչ որ մեկը կա, որ կարա իմ ականջին բան ասի, դրա համար ասում է, ականջդ տուր իմ ասածներին, ուրեմն երկրորդ խոսող էլ կա, որպեսզի մենք նրան չլսենք, որովհետև ես ազատ մարդ եմ, գիտեք այսօր եթե ես ազատ մարդ եմ, իմ մտքի մեջ լիքը բաներ կարա գա, միտքը մեղքը չի, միտք ընդունելը ու կատարելն է մեղք արդեն, ես այդ մտքերին, գիտեք մինչև մեր երկինք հետ հալը, մենք այդ պայքարն ունենալու ենք մեր մեջ, հանգարց չմտածեք կգա մի ժամանակ, դու ինքան չգիտեմ ինչ կլնես, որ ասենք ոչ մի գայթակղություն ես աշխարի մեջ, քեզ չգիտեմ չի գայթակղեցնի, միշտ դու միտքը գգա, որովհետև այս աշխարը մինչև ողնուծուծը փչացած է, որովհետև այս աշխարը մարդկությունը, մարդկային միտքը ամբողջական գնացել է, փչացել է, ասով վերականգնվում է այս ամենը, բայց մենք դրանց ասում է իմ ասածներին, Աստծո ասածները, իսկ Աստծո ասածները ստեղ է գրած, Սուրբ գրքում է գրած, կա Սուրբ գիրք, Սուրբ հեռախոս չկա, կա Սուրբ գիրք, Սուրբ պլանշետ, լսել եք, ասես բան չկա, կա Սուրբ գիրք, բացեք ձեր Սուրբ պլանշետներով ասե, չէ, բայց իսկապես պետք է պլանշետներն էլ, հեռախոսներն էլ, Սուրբ նշանակում է առանձնացված, մաքուր, էդ էլ պետք է մաքուր լինի, մանավանդ երիտասարդներին, որոնք կարան իրանց հեռախոսները շատ պիղծ ու կեղտոտ բաներ լինի, ես հորդորում եմ, որ իսկապես նաև ձեր հեռախոսներն էլ պիտի մաքուր լինի, մի անգամ մի ազնավորություն սենց մի բան ասած, նստավ իմ մեքենայի մեջ, ասաց կարողա ես եմ, չեմ ուզում հոգևոր երգ լսեմ, ասի, բայց ոնց որ դու ես իմ մեքենայի մեջ, այսինքն չես ուզում ինչի գնա, գուզես ինչնեմ ես դուրը բացեմ այդ հաս, այսինքն ես քո պատճառով պիտի չգիտեմ ինչ լսեմ, որ դու նստես իմ մեքենան, սկսես ծիծաղել, մի քիչ էլ խելոք մարդեր, ճիշտ ասած, նա իմաստուն մարդեր, ինքը իր ասածից երևի ամաչեց, ասես իմ մեքենան է, այսինքն ես եմ որոշում, ոչ մեկը իմ տեղը չի որոշի, թե իմ ընտանիքի մեջ ինչ երաժշտություն պիտի լինի, չգիտեմ, քրոջս մարդն եկելա, դուրը չի գալի, որ մեր տան մեջ հոգևոր բան ենք խոսում, իա, զոնքան չսեկելա, մեր տունը պիտի, ես որ ձեր տունն եմ պիտի հոգևոր բան չմի ասնեք, իա, իտ դու պիտի որոշես ես մեր տան մեջ հոգևոր բան, գիտեք մեկ կներեք, բայց մեկ ձեզ տղամարդու պես պիտի պահեք, չգիտեմ քերուս եք, հայ մարդ քերուս մոտ տենց բաներ չենք անի, հա, քերիսա եկե մեր տուն, չեք ենք հավաքույ, տեսօր նստեն քերուս կողը, տաք լնի, կմրսի, գիտեք ինչ կա, մենք իսկապես դա պիտի մենք ենք որոշողը, ես եմ որոշում, որտեվ ես Աստծո որդի եմ, որտեվ Աստված, գիտես ես այս խոսքը այնքան շատ եմ սիրում, գրում եմ իմ այս տետրիս առաջնա, թեկուզ այս պատգամի հետ այդքան էլ կապ չունեմ, ես միշտ ես գրել եմ, որ երկրորդ օրինաց 28-ի 13-ն ասում է, և Եհովան գլուխ կանե քեզ, և ոչ թե պոչ, դու միշտ բարձրումը կլինես, և ոչ ցածումը չես լինի, եթե քո Եհովա Աստծո պատվիրաններին լսես, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, որ պահես և կատարես,
Եվ Աստված ինձ ոչ չի ստեղծել, Աստված ինձ որ դեր արե։ Գլուխը ստեղծե։ Չի նշանակում որ ես ամեն մեկի այն որ ասում ա, չէ, ամեն մեկի դու դիտակ փչում է։ Ինչ ասած պետք է տենց արեք, չէ, սիրելները տենց չի։ Փող զիջումների մի գնացեք, որ մեկին հաճելի լինենք, վայ ոնց անեմ։ Հա, եթե ես մարդը ուզա, եթե ես տենց եմ անում որ ես մարդն ապաշխարի, գիտես այդքան անեսել չի ապաշխարի։ Մի մտածի որ իր հետ, չգիտեմ ինչ արիր, քեֆ գնացիր 3 լիտր էլ արախ խմար, ինքը բերի ապաշխարի։ Սուտ է, սատանայի ստերից մեկն է։ Մի բաժակ խմեմ հետը որ չգիտեմ ինչ անի, ծրա հետ ծխեմ որ չգիտեմ ինչ անի, ես ինձի պղծեմ որ ինքը սրբանա, դες բան չկա։ Դրա համար ես ուզում եմ որ մենք լսենք իրան, Աստված մեզ ականջ ա տվե հոգու որ իր խոսքերը լսենք։ Մի ժամանակ կույր էինք, խուլ էինք, համր էինք, ամեն ինչ էինք, բայց եթե որ եկավ, տեսանք, լսեցինք, համնել, հոտնել առանք, երկնքի էր, Աստծո էր, եւ այսօր ժամանակն ա որ այս մեր ականջը որ բացել է Աստված, ուզում ա որ մենք իրան լսենք։ Մենք իրան պիտի լսենք։ Ինչ ասում ինքը։ Երեխեք, դուք համաչում եք ձեր դասարան, որ ասում են դուք հավատացյալ եք։ Հաստատ, բայց գիտեն որ հավատացյալ եք։ Հա, հա դե գիտեն հավատացյալի տղա եք։ Մեր աղբեր կա ասում է Աստված թորներ չունի, լրին որդիներ են։ Փարթ տիրոջը իսկապես որտե՞ղ որ դու աշխատում ես, որտե՞ղ որ դու սովորում ես, որտե՞ղ որ դու ապրում ես, եթե մինչև հիմա չգիտեն որ դու հոգևոր մարդ ես, լավ չի։ Ուզում եմ կարդամ նաև 6:20-ը, 6:20 խոսքը առակած նորից, որդյակս պահիր քո հոր պատվիրանքը և քո մոր օրենքը մի մերժիր։ Երեխեք, հլը ձեզ եմ ասում, լսեք, ասում է, որդյակս պահիր քո հոր պատվիրանքը և քո մոր օրենքը մի մերժիր։ Երբև է մտացել եք սրա մասին, որ հերս ինչ ա պատվիր է, օրինակ, ես լսեմ, թե չլսեմ։ Երբ որ մարդը, նորից եմ ասում, պատասխանատվություն ազգում իր կյանքի վրա, ինքը իրան ուրի ձև ապահում, սիրելներ, որտև մենք Աստծուն ենք, որտև ես Աստծո որդի եմ, ուր էլ փախչես, քայլում ես, ապրում ես, աշխատում ես, դու մի բան պիտի հիշես, որ ես Աստծո որդի եմ, ով որ հոգնելը ասեմ, որ հեսա շուտով կպրզնեմ։ Առակած 7:1-ում գրված է, որդյակս պահիր իմ խոսքերը, իմ պատվիրանքները թաքցրու քեզ մոտ։ Ես այս համարները, որ հանում էի, ճիշտ ասած, այս որդյակս բառի վրա շատ մտածի, ասի, Տեր Աստված, ինչի այսքան ասում որդյակս, որդիս, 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 ասի, գիտես, սա աշխարհի համար չի, սա քո համար է, սա իմ համար է, որտև ես եմ որդի, ես եմ որդի։ Եվ եթե ես որդի եմ, Աստված ինձ ասում է, քո մոտ պահիր։ Հիմա տեսեք, ձեր մոտ կա Աստուն, Աստծո խոսքը ձեր մոտ կա, ձեր սրտի մեջ կա։ Ես գիտեմ, որ շատերից սրտի մեջ կա, եւ որ քեզ ասեն, հլը տես, գիտեք, ես մի անգամ մի հատ եկեղեցի եմ գնացել, ես եղբայրն ասաց, անպատրաստ, չեմ պատրաստվել, ոչ էլ կանչել են, որ ես այնտեղ ծառայեմ։ Մենք խոսացինք, ասաց, մի օր հրավիրեմ գաս մեր մոտ խոսաս, ասի եկել եմ, ասաց, կարաս հիմա լես պատգամ տաս, ասի, գիտես ինչ կա, պատրաստ լինելը շատ ճիշտ բան ա, բայց ասի, ոնց էլ չլնի, սրտիս իմ մեջ ինչ կա, քո ժողովրդին կասեմ, գիրք էլ չլնի մոտս, կասեմ, այն ինչ որ իմ կյանքի հետ ա կատարվել, կասեմ, իմ ունեցածը կասեմ։ Գիտես, ես քանի հատ համալսարանել, որ ավարտեմ ու սովորեմ հոգևոր, մոռանալու եմ, հիմա էլ մեկը սովորում ենք, ես 4 տարի սովորում ենք, չենք պրզում, այ մարդ, այնքան են գրել, սկի դպրոցում այսքան չեն գրել, էլ կուրսային, էլ չգիտեմ ինչ այն, այնքան գրին գլոբալ համալսարանն ա, սովորում ենք, բայց այդ գալիս ենք տունը, մոռանում ենք, այ մարդ, ինչ ենք սովորել, բայց պետք ա, այդ սովորելն էլ ա պետք, ու շատ ճիշտ ա, եւ բայց այն ինչ որ սրտիդ մեջ կա, ուրիշ ա, ժողովուրդ ջան, քո սրտում տա ոչ մեկը չի կարա անի, չի կարա ընդեղ հասնի, ընդեղ հասանելի ա մենակ Աստված,
Էլի մաչե որ մեկին զանգում ես, անհասանելի է։ Էլի լավ որ զանգես, անհասանելի։ Հիմա տեսեք, որ մեզ զանգում է, որ մեր հոր ձենը չի։ Շատերն ասում են, «Ամ մարդ, այդ ո՞նց կամ որ ասում եք պապայի ձենը, այդ ո՞նց եք էլ լսում»։ Ասում եմ, Աստծո խոսքն ասում է, «Իմ որդիները, իմ գառները, իմ ձայնը ճանաչում են»։ Եթե ես Աստծուն եմ, եթե ես իր գառն եմ, ես իր ձայնը ճանաչում եմ, սիրելն է։ Հիմա ասես շատերի, օրինակ մեծերին ավելի շատ իրանց պապաները չկան։ Ես ձեզ ասեմ, հիմա քո երկրավոր պապա դրսից կանչի, կասես, «Ես իմ հորս ձենն եմ»։ Իմ հերն էլ է մահացել։ Հիմա որ զանգի, եթե հիմա զանգի, ես որ խոսամ իրա հետ, ես իրա ձենը ճանաչում եմ, արդեն 2009-ից, չէ՞, 2009-ից ինքը մահացել է, տեսեք քանի տարի է, բայց ես հիշում եմ իրա ձայնը, իմ հիշողության մեջ իրա ձայնն է, շատ այդ կարասմ, այդքան ո՞նց եք ասում, հայրը խոսավ լսա, չգիտեմ հորս ձենը ճանաչում, Աստծո որդին պետք է ճանաչի իրա պապայի ձայնը։ Եթե չէ որ սատանան գա ու Սևուկ ուլիկի պատմությունը գիտեք, չէ՞, Սևուկ ուլիկ, Սիրուն բալիկ, Մարկ գիտես էդի, ինչ էր ասում, ո՞նց էր ասում, ինչի, գիտես ինչի, գնաց ձենը փոխեց, հիշում եք, ձենն էլ փոխեց, որ գար, որ ուլիկը վերջը բացեր, գիտեք սատանան էլ ա տենց բան անում, այդ գրողը հենց էնես բան չի գրե, ինքը գիտեր, ինչի ա սենց գրում, ո՞վ ա գրե Մարկ, Սևուկ ուլիկը, չգիտես, կարող է Թումայանի գործերն լինի, ինքն ա, ես էլ չգիտեմ, հա, ասա գրագետ ես, ասա նելի, ծիծաղում ես, Փառք Հիսուսին, եվ որ մենք ճանաչում ենք մեր հոր ձայնը, ոչ մեկը չի կարա մեզ համոզի ու փոխրի, ինչքան էլ փոխի, մենք մեր հոր ձայնը գիտենք, որտեղ մենք իրա տղան ենք, Փառք Տիրոջը, մի հատ համարել կկարդամ և կվերջացնեմ, Ջան, Փառք Հիսուսին, չէ, երեխեք, կրծամ, Սանչորս, 21 խոսկը, Առակած 24, 21 խոսկը, Երեք կարդում եմ ես խոսկը, հիմա էլ մեր օրերի համար մի հատ խոսկը, ասում եմ, որդյակս վախիր Տերիցը և թագավորիցը և հեղափոխականների հետ մին կերանար, 22-ում ասում է, որովհետև նրանց կործանումը հանկարծ վեր կգնա, և այն երկուսին էլ պատուհասը ով գիտե։ Եվ ես ինչի համար եմ սա ասում, սիրելնել, որ Աստծո մարդը պիտի իր գործերով լինի, Աստծո որդին պիտի ապրի որպես որդի։ Եվ նորից հետ գամ առաջի խոսքը, և որ կարդացի, նրա շարունակությունը կարդամ և աղոտ կանեք, Նելի ջան, հելի։ Հովանես ավետարան 13-ի, Հովանեսի 1-ի 13 խոսքը շարունակությունն եմ կարդում, և որ Աստված մեզ իշխանություն տվեց որդիներ լինելու, և 13 խոսքում տեսեք ինչ ասում, որոնք ոչ այրունից, ոչ մարմնի կամքից, և ոչ մարդու կամքից, այլ Աստվածանից ծնվեցան, ամեն, ուրախ ես դու Աստվածանից ծնվեցար և որդի եղար, ոչ այրունից, ոչ մարմնի կամքից և ոչ մարդու կամքից, այլ Աստվածանից ծնվեցար։ Փառք Տիրոջը, շնորհակալ ենք մեր Տիրոջից, շնորհակալ ենք մեր Աստծուց, որ մենք որդի ենք, սիրելներ դուք որդի եք, և Աստված ձեզ և ինձ իշխանություն ա տվել Աստծո որդի լինելու, և դա բարձրագույն մի հատ կոչում ա, որ բոլորս ունենք։ Կարող ա դու մարգարե չես, կարող ա դու հովիվ չես, կարող ա դու չգիտեմ ավետարանիշ չես, բայց դու Աստծո որդի ես, ամեն, Աստված օրդնի քեզ, Աստված լրացնի ավելիով քո կյանքը և քո լսողություններդ ավելիով բացի, որպեսզի դու ավելիով ընդունես, հասկանաս և արժեքովրես, և քո որդի լինելը ապացուցես երկինքը ուրախացնելով, երկրի վրա ապրելով և երկինքը ուրախացնելով, կանգնենք աղոթքի, Փառք Տիրոջը,